երեք մենք ունեցել ենք կորոնավիրուսի տեստավորման 263 դեպք եւ դրական է եղել այդ դեպքերից ընդամենը 11-ը։ Սա վերջին շաբաթների համար աննախադեպ դինամիկա է։ Կոչ եմ անում թվերով միայն չպայմանավորել իրավիճակը։ Ես կարող եմ ելնել օրինակ ապրիլի 3-ի տվյալները, երբ որ կատարվել են 253 հետազոտություն, որից դրական է եղել 34-ը։ Այսինքն, եթե համեմատենք այս 253-263-ը, տեմպի 3 անգամ նվազում ունենք դինամիկայի։ Կոչ եմ անում թվերով միայն չպայմանավորել իրավիճակը։ Դրական դինամիկայի։ Թվերով միայն չպայմանավորել իրավիճակը։ Սա կնշանակի, որ միջոցառումները, որոնք մեզ բազմաթիվ անհարմարություններ են պատճառում, այդ միջոցառումները սկսել են դրական արդյունք տալ։ Այս դա չի նշանակում, որ մենք պետք է նորից զգոնությունը կորցնենք։ Նշանակում է, որ մենք առաջկա մեկ շաբաթվա ընթացքում ավելի խստորեն, եթե պահենք ինքներս, պահենք պարետատան սահմանած սահմանափակումները, մեր շանսերը կմեծանան, որ մենք երկու շաբթի օրվանից արդեն սկսենք ռեժիմների թուլացումը և արդեն մտածեն բնականոն կյանքի վերադառնալու համար։ Այս դա չի նշանակում, որ մենք պետք է նորից զգոնությունը կորցնենք, քանի որ մենք կարողանում ենք բոլորին բուժել, ապա կարող ենք վերադառնալ մեր առօրյա ճակերտներով նախկին կյանքին։ Ես ուզում եմ, որ բոլորս ֆիքսենք, որ դեռ երկար ժամանակ նախկին կյանքին վերադարձ չպետք է լինի։ Բայց եթե այն հույսը, որ այս թվերը առաջացնում են, 11 ընդամենը 11 դրական դեպք, որը վերջին շաբաթվա 10-15 օրվա աննախադեպ քիչ է, կոչ եմ անում թվերով միայն չպայմանավորել իրավիճակը։ Եվ եթե մեր կանխավարկածը արդարանա, կնշանակի, որ երկու շաբթի օրվանից արդեն հնարավորություն կունենանք մտածել ռեժիմի թուլացումների մասին։ Նույնիսկ եթե արտակարգ դրության ռեժիմը հանվի, դա չի նշանակում, որ ամեն ինչ պետք է վերադառնա նախկին ռիթմին։ Երկու շաբթի օրվանից արդեն մտածենք բնականոն կյանքի վերադառնալու համար։ Ես ուզում եմ, որ բոլորս ֆիքսենք, որ դեռ երկար ժամանակ նախկին կյանքին վերադարձ չպետք է լինի։ Բնականոն կյանքի վերադառնալու համար։ Դեռ երկար ժամանակ նախկին կյանքին վերադարձ չպետք է լինի։ Երկար ասելով նկատի ունեմ մեկից գից 2 տարի առնվազն։ Երկու շաբթի օրվանից արդեն մտածենք բնականոն կյանքի վերադառնալու համար։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, անխուսափելի է, որ մենք պիտի արտակարգ դրությունը երկարացնենք, արդեն մտածենք բնականոն կյանքի վերադառնալու համար։ Մենք պետք է արտակարգ դրությունը երկարացնենք, որովհետև դա անհրաժեշտ է վարակի հետագա կանխարգելու, տարածումը կանխարգելու համար։